CNN, Discovery, Boomerang եւ 40 այլ հայտնի հեռուստալիքների ներկայացուցիչներ Հայաստանում են Յուքոմի հրավերով։ Երորդ համաժողովը միավորել է համաշխարային ու հայ մեդիա մասնագետներին։ Քննարկման հիմնական թեման հայաստանյան եւ միջազգային հեռուստաբովանդակության մարտահրավերներն ու փորձի փոխանակումն են։ Յուքոմի գլխավոր տնօրենը վստահ է, միջազգային մակարդակի որակյալ բովանդակությունը կարևոր է հատկապես կրթական ոլորտում։ Վերջին նորարարական ծրագիրը Յուքոմը Discovery հեռուստալիքի հետ է իրականացրել։ Այն երեխաները, ովքեր կմասնակցեին մրցույթին եւ կունենային հատուկ առաջարկ, այսինքն նորարարական լուծում, ինժեներական, կգնան Եվրոպա, Նիդերլանդներ, միջազգային տիեզերական կայան, այնտեղ նայելու, այսինքն եւ մենք տեսնում ենք, որ այսօր մեկ երեխա չէ, մի խումբ երեխաներ կմեկնեն միջազգային տիեզերական կայան Նիդերլանդներում եւ կտեսնեն, թե ինչպիսի արդյունքներ կան եւ թե ինչպես են կոսմոս տրվում։ Սա շատ կարեւոր նախագիծ է, որը իրականացվեց Discovery Science-ի հետ համատեղ։ Ղազախական մի շարք հեռուստալիքներ ներկայացնող Գազիզա Ժապարովային առաջին հերթին հիացրել ու տպավորել է մեր պատմությունը, մշակույթը, երաժշտությունն ու հատկապես խոհանոցը։ Առաջին անգամ է Հայաստանում ու պատրաստ գործընկերների հետ անկեղծ քննարկելու մեդիադաշտի նվաճումները, պահանջարկները, առաջնահերթություններն ու խնդիրները։ Կարծում եմ, գործակցության հնարավորությունները շատ մեծ են։ Հայաստանի հետ մենք կարող ենք կիսվել ղազախական ծրագրերով, հայկական հեռուստալիքներն էլ կարող են կիսվել իրենց ֆիլմերի եւ սերիալների ծրագրերով Ղազախստանի հետ։ Երևի թե ապագայում կցուցադրենք հայկական ալիքները մեզ մոտ։ Ի դեպ, Ղազախստանում շատ են սփյուռքահայերը։ Կարծում եմ, նրանք երջանիկ կլինեն տեսնելով հայկական հեռուստալիքներ իրենց լեզվով եւ տեղի աստղերի մասնակցությամբ։ Վադիմ Տիխանովիչն էլ Բելարուսից է, նրան հայկական հեռուստալիքի բովանդակությունն ու որակն է զարմացրել։ Ասում է, բելարուսական հեռուստալիքներն այս տեսանկյունից հայկականի հետ անհամեմատելի են։ Նշում է, իրենց մոտ սեփական արտադրանքը քիչ է, մեծամասամբ ռուսական ալիքներն են վերահեռարձակվում։ Հայաստանի հետ գործակցությունն ամենայն հավանականությամբ հեռանկարային կլինի։ Տարածելու ենք հայկական ալիքները Բելարուսում։ Հուսով ենք, որ իսկ մի օր բելարուսական ալիքներն էլ այստեղ կցուցադրվեն։ Ցավոք, մեր ալիքները շատ սահմանափակ են, առայժմ չկան այնպիսիները, որոնք կարողանան ցուցադրվել Բելարուսից դուրս։ Ձեզ բարի նախանձով կարելի է նախանձել։ Դուք գերազանցեցիք մեզ տեղական ալիքներով, ինչը չունենք մենք։ Pan Armenian Media Group-ի գործակցությունը Յուքոմի հետ ազատություն տվեց կյանքի կոչելու էքսպերիմենտալ նախագծերը, նշում է Դավիթ Բաբախանյանը։ Armenia TV-ի 6 տարբեր Armenia նախագիծը հեղաշրջեց մեդիա տիրույթը Armenia Premium, հեռուստալիք ամենատարբեր հեռուստադիտողների համար ըստ ճաշակի, ինտելեկտի, տրամադրության ու տարիքի։ Քայլել առաջ մենք կարողանում ենք հենց չվախենալով ստեղծել նոր ֆորմատներ, նոր ժանրեր եւ ինքը շատ հետաքրքիր է, մենք ազատ ենք, իստեղ գործական կյանքում, երբ լինում ես ազատ, ծնվում է որակը։ Դրա համար ես շատ մեծ գնահատական եմ տալի այդ ազատության, այդ էքսպերիմենտալ պրոյեկտներ անելու հնարավորությանը, ինչի համար շնորհակալ ենք մեր գործընկերներին, Յուքոմ ընկերությանը, եւ կարծում եմ, այդ ազատությունը մեզ կբերի նրան, որ կստեղծվեն նոր կոնտենտներ, նոր որակյալ հեռուստապրոյեկտներ։ Armenia Premium-ի բովանդակության հարստացման վրա օր ու գիշեր աշխատող մեծ ու նվիրված թիմ։ Հայկ Մարությանը մեծ սպասումներ ունի համաժողովից։ Վստահ է, հայկական արտադրանքը մրցունակ է միջազգային շուկայում, միայն թե լեզվական խոչընդոտները պետք է հաղթահարել։ Այն գումարները, որը ծախսում է կոնտենտը ստեղծելու համար, գրեթե ոչ մի անգամ հետ չի գալիս հենց մենակ Հայաստանում։ Եթե կոնտենտը ստացվում է արտահանել ճիշտ ձևով, դա մեզ հնարավորություն կտա նաև հետագայում ավելի մեծ կոնտենտներ, ավելի լայն նախագծեր նախաձեռնել։ Յուքոմը կարևորելով միջազգային կոնտենտի առկայությունը ցանցում, մշտապես ձգտում է նոր նախագծերն ու հետաքրքիր հաղորդումները հասանելի դարձնել իր հաճախորդներին։ Էմա Վարդանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։